Աշխատանքային խորհրդակցություն Վանաձորի քաղաքապետարանում բաժինների պատասխանատուները ներկայացրել են կատարված աշխատանքների մասին տեղեկություններ և ստացել նոր հանձնարարականներ։ Կիրովականից Վանաձոր ինչու և ինչ դժվարություններով քաղաքում որոշվեց անվանափոխության հարցը։ Երկու անչափահաս երեխաների մայրը դժգոհում է, տանիքը քամին տարել է, վարելապայց ստանալու խնդրանքի դրական պատասխանել ընտանիքի միակ հույսն է։ Միջհամայնքային պարի փառատոն Ստեփանավանում 7 պարային խմբերը հանդես են եկել 17 համարով, և որվա համայնքը Քարաբերդ, այստեղ բացի բնակելի տներից ու խնդիրներից էլ ոչինչ չկա։ Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, Սամուլրակի գլխավոր թողարկումն է, բարև ձեզ։ Եվ այսպես, աշխատանքային խորհրդակցություն Վանաձորի քաղաքապետարանում բաժինների պատասխանատուները ներկայացրել են կատարված աշխատանքների մասին տեղեկություններ և ստացել նոր հանձնարարականներ։ Հերմինե Յավրյանն է առանձնացրել օրակարգի առավել կարևոր հարցերը։ Վանաձորի քաղաքապետարանի այս շաբաթվա խորհրդակցության քննարկման առաջին թեման փողոցների և աղբավայրերի կենցաղային ու շինարարական աղբով աղտոտվածության հարցներ։ Քաղաքապետ Սամվել Դարփինյանը նշեց, որ Չուխաջյան փողոցում ընթանում են շինարարական աշխատանքներ, որին խոչընդոտում է Հարագից աղբավայրերից Քամուկ շած վերած կեղտը։ Երևանյան և Թումանյան փողոցներում դեռևս մնում են շաբաթօրյակից հետո հավաքված տերևների կույտերը։ Ուստի կոմունալ տնտեսության և բարեկարգման բաժնի ղեկավարին հանձնարարվեց զբաղվել աղբի հավաքման և նախատեսված վայր տեղափոխման գործընթացի ժամանակին կարգավորմամբ։ Իսկ այն անձանց և ձեռնարկություններին, որոնք իրենց աղբը թողնում են փողոցում, վարչական դուկանքների ներկայացնել։ Հաջորդ հարցը վերաբերում էր ծառերի ետումից և նոյեմբերի 12-ի ուժեղ քամու հետևանքով ընկած ծառերից գոյացած փայտանյութի Լենինգրադյան տնակային ավանի և սոցիալապես անապահով այլ բնակիչների տրամադրելու հարցը։ Համայնքի ղեկավարը նշեց, որ Վանաձորի գերեզմանատան տարածքում ևս վառելափայտ կա։ Նշեց նաև, որ այն ծառերից, որոնցից հնարավոր կլինի ստանալ տանիքների նորոգման տախտակներ, նպատակային կօգտագործվեն։ Շերտությունները, որոնց յարդը քամվեց ապրիլ չի, բայց էլ մի հինգվեց հորանատների միջար կարող անի, նա ամբողջության կրդի և կարիների ստուժան շենքերի բնակիչների, կամ կմարդների։ Խորհրդակցության ընթացքում խոսվեց նաև քաղաքի այգիների մաքրման և բարեկարգման, թափառող կենդանիների վնասազերծման աշխատանքների մասին։ Գույքի կառավարման և եկամուտների հավաքագրման բաժնի պետ Ազատ Իսպիրյանը նշեց, որ բոլոր վարձակալները զգուշացվել են, այգիների մի մասում մաքրման աշխատանքները բնականոն ընթացքի մեջ են։ Կանոնավոր կերպով են ընթանում նաև լուսագիրների վառված լամպերի փոխարինման, էլեկտրասյուների և փողոցային լուսավորության վերականգնման աշխատանքները։ Նոյեմբերի 12-ի փոթորիկի հետևանքով կրած վնասների մասին զեկուցեցին կրթության և մշակույթի, ֆիզկուլտուրայի և սպորտի համատիրությունների և բնակարանային տնտեսության բաժնի ղեկավարները։ Պարավյանը նշեց, որ թեև համայնքի բնակարանային տնտեսությունը լուրջ վնասներ է կրել, արտակարգ իրավիճակների նախարարության աշխատակիցների հետ համագործակցության շնորհիվ իրավիճակը վերահսկողության տակ է և քաղաքում այլևս արտակարգ դրություն չկա։ Այս կապակցության Վանաձորի քաղաքապետը նշեց, որ արտահերթ է հատկապես անտանիք մնացած շենքերի հարցը, քանի որ տեղումներն ամեն րոպե կարող են կրկնապատկել առկա վնասները։ Խորհրդակցության վերջում խոսվեց համահայկական հիմնադրամի նոյեմբերի 21-ին կայանալիք դրամահավաքի մասնակցության մասին։ Հերմինե Յավրյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը, Կիրովականից Վանաձոր, ինչու և ինչ դժվարություններով քաղաքում որոշվեց անվանափոխության հարցը։ Պաչե Մատինյանն է ուսումնասիրել պատմությունը։ ԽՍՀՄ-ի փլուզումից հետո Հայաստանում հախուռն կերպով սկիզբ առավ քաղաքների, փողոցների և այլ կարգի անվանական տարածքների անվանափոխության գործընթացը։ 1991 թվականին Հայաստանի ժողովրդական պատգամավորների առաջին գումարմանը Կիրովականի քաղաքային խորհուրդը որոշում կայացրեց անվանափոխել քաղաքը, քանի որ այլևս տեղին չէր հեղափոխական Կիրովի անունով Հայաստանում քաղաք ունենալը։ Նույն որոշմամբ քաղաքորդը ստեղծեց անվանափոխությամբ զբաղվող կազմ կոմիտե։ Կիրովականի քաղաքային խորհրդի նախագահ Հովհանես Մատինյանի որոշումով ստեղծվեց 22 անձից բաղկացած կազմ կոմիտե, որի նախագահը ընտրվեց ժող պատգամավոր Հովհանես Մատինյանը։ 1991 թվականին Կիրովականի քաղաքորդի նախագահության որոշմամբ քաղաքի անվանափոխության նպատակով ստեղծված կազմ կոմիտեին հանձնարարվեց անցկացնել հարցում քաղաքի անվանափոխության վերաբերյալ։ Քաղաքորդը ընտրեց այս բոլորից 4-ը՝ Բազում, Վանք, Վանաձոր և Գուգարք։ Որոշվեց հարցում անցկացնել քաղաքի հիմնադրամությունների շրջանում, հանձնարարվեց տնօրեններին, որպեսզի կազմակերպեն հարցումը։ Հարցվողները պետք է նախապատվություն տային մեկ անվանը, ջնջելով մյուս երեքը։ Արդյունքում Վանաձոր անվանումը ստացավ չնչին առավելություն, սակայն քաղաքորդի երկրորդ նստաշրջանում ժողպատգամավորները մերժեցին հաստատել հարցումների արդյունքները։
Ելնելով իրավիճակից, գիրովականի քաղաքորդի նախագահությունը որոշում է կայացնում անցկասնել այս անգամ համակաղաքային հարցում, քաղաքի անվանափոխության վերաբերյալ։ Համակաղաքային հարցմանը կրկին ներկայացվում են Բազում, Գուգարք, Վանաձոր և Վանք անվանումները։ Հոկտեմբերի 16-ին Հայաստանի նախագահի ընտրություններին զուգահեռ քաղաքի 47 ընտրական տեղամասերում հանրաքվեի է դրվում նաև քաղաքի անվանափոխության հարցը։ Որոշում ընդունեցինք ընտրություններին զուգահեռ անցկացնել նաև հանրաքվե արդեն իսկ նախորդ որոշված անվանումների միջև, 4 անվանումների միջև։ Հանրաքվեի արդյունքներում Բազումը հավաքեց մոտավորապես 3300 ձայն, Վանքը մոտավորապես 11000 ձայն, Վանաձորը հավաքեց մոտավորապես 14000 ձայն, Գուգարքը 26000 ձայն։ Հանրաքվեից հետո քաղաքորդի նստաշրջանում քվեարկությամբ ընդունվում են քաղաքի անվանափոխության հանրաքվեի արդյունքները և որոշվում է գերագույն խորհրդի հաստատմանը ներկայացնել գիրովական քաղաքը Գուգարք վերանվանելու որոշումը։ Հայաստանի Հանրապետության գերագույն խորհուրդը մերժեց իրոք վիճելի, շատ վիճելի մի առարկությամբ, որ Գուգարքը Վանաձորը երբեք չի գտնվել Գուգարքի կազմում, Գուգարք գավառի կազմում։ Գերագույն խորհրդի առարկության հետևանքով մեր ընդունված որոշման, քաղաքորդի ընդունած որոշման նախագիծը գիրովական քաղաքը Վանաձոր վերանվանելու վերաբերյալ։ 1992 թվականի հուլիսի 6-ին Հովհաննես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնի դահլիճում տեղի ունեցավ հանդիսավոր երեկո, որի ընթացքում արդեն Վանաձորի քաղաքորդի նախագահ Հովհաննես Մատինյանը ընթերցեց գերագույն խորհրդի որոշումը՝ գիրովականը Վանաձոր վերանվանելու մասին։ Հուլիսի 7-ի առավոտյան գիրովականցիները արթնացան որպես վանաձորցիներ։ Այս պատմությունը վերջին տարիներին ուսումնասիրել է Վանաձորի քաղաքապետարանի քարտուղարության, տեղեկատվության և աշխատանքի բաժնի պետ Էդիկ Հովսեփյանը։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Երկու անչափահաս երեխաների մայրը դժգոհում է, տանիքը քամին տարել է, վառելապայց ստանալու խնդրանքին դրական պատասխանն էլ ընտանիքի միակ հույսն է։ Մանրամասները տեսանյութում են։ Վանաձորի բնակիչ Սաթենիկ Ավեյանն է, նա երկու անչափահաս երեխաների հետ բնակվում է տնակում։ Վերջին օրերին ուժեղ քամու հետևանքով վնասվել է նրա տնակի տանիքը։ Միայնակ մայրը սեփական ուժերով ինչ-որ չափով նորոգել է այն, բայց տեղումների ժամանակ անձրևաջրերը լցվում են տուն։ Ընտանիքի ֆինանսական աղբյուրը հանդիսանում է պետության կողմից տրամադրվող նպաստը, որն անգամ սնունդին չի բավականացնում, ուր մնաց տանիքը նորոգելուն։ Քամ վաճառող շիֆերները վերայինք է շատ ծանր պայմաններ մեի ապրում, ճիշտն ասած, ես էլ պլյուս եղավ չեմ կարողանում օբեյանորոքեմ, իմ ուժեի պատված, ես ինչ-որ կարողացել եմ սարքել եմ, հաստատ համոզ բացեմ անձրև եկավ թապելու ատուն։ Սաթենիկ ունի ևս մեկ խնդիր՝ ջերուսման հարցը։ Վերջինս նշում է, որ հերոստատեսությամբ տեղեկացել է, որ քաղաքապետարանը ծառերի հետման աշխատանքներից հավաքված ճյուղերն ու չորփայտը հատկացնում է անապահով ընտանիքներին։ Իրենք այդ օգնությունից չեն օգտվել, ակնկալում են, որ գոնե վառելապայտ կհատկացվի։ Փայտ չունենք, վառելիք վաշեմ չունեմ, ինչ-որ մի կողմից հարևանի ճյուղերը ալինում, փանալինը մեջ ճյուղերով ճախերով վառում ենք, որ տականանք։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Օրվա համայնքը Քարաբերդ, այստեղ բացի բնակելի տներից ու խնդիրներից էլ ոչինչ չկա, համայնքապետի հետ զրուցել է Անի Հարությունյանը։ Դպրոցի նախադպրոցական ուսումնական հաստատության մշակույթի տան ռոկման ցանցի բարվոք վիճակում ճանապարհների գազաֆիկացման բացակայություն։ Ահա այսպիսին է պատկերը մարզկենտրոնից ընդամենը 23 կիլոմետր հեռավորության վրա գտնվող Քարաբերդ համայնքում։ Այստեղ բացակայում են տարրական պայմանները քիչ թե շատ բարեկեցիկ կյանքով ապրելու համար։ Օրակարգային հարցերի շարքից համայնքի ղեկավարը ամենակարևորը համարում է ճանապարհների ռոկման խնդիրը։ Ոչ մի բան չունենք, ես առաջնային ճյուղը ճանապարհն եմ տալի, քանի որ ճանապարհները եթե սարքիլի, դեռ ճայրություն էլ շատ կգա, ժողովուրդն էլ կլցվեն, ճանապարհն է կարևորը։ Դպրոցի բացակայության և երեխաների կրթության հարցը ծնողների խնդիրն է։ Համայնքի ղեկավարի խոսքից պարզ դարձավ, որ գյուղի երեխաները հաճախում են տարբեր դպրոցներ, կախված ծնողների ֆինանսական հնարավորությունից։ Խմելու ջրի ցանցը ևս նորոգման կարիք ունի։ 69 տնտեսություն և 148 բնակիչ ունեցող համայնքում հույսները չեն կորցնում, որ ամեն ինչ լավ կլինի։ Անի Հարությունյան, Մոլորակ։ Միջհամայնքային պարի փառատոն Ստեփանավանում 7 պարային խմբերը հանդես են եկել 17 համարով։ Անդրամասները տեսանյութում են։
2015 թվականի երիտասարդական մայրաքաղաքը հերթական անգամ հյուրընկալել էր հանդիսատեսյու պարարվեստի ներկայացուցիչների մարզի տարբեր անկյուններից։ Պարի միջհամայնքային փառատոնին մասնակցում էին խմբեր Տաշիրից, Բանաձորից, Սարշապետից և Ստեփանավանից։ 7 խմբերի կողմից փառատոնի ընթացքում ներկայացվեց 17 համար։ Ներգրաված էին խմբեր, որոնք իրոք ինչ-որ բան ունեցածին, ինչու՞ չէ նաև ունեցածին։ Պարի փառատոնի անցկացումը ավանդական բնույթ է կրում Ստեփանավանում, անգամ հայ վրացական պարի փառատոն է անցկացվել։ Մշակույթի պալատի տնօրենի խոսքով ավանդույթը շարունակական է լինելու։ Շատ գեղեցիկ փառատոն է, շատ մեծ ոգևորություն, դուք տեսաք, թե ինչ գեղեցիկ պարային համարներով ելույթ ունեցան մեր երեխաները։ Փառատոնի ավարտին Անուշ Ղարաքեշիշյանը քաղաքապետի անունից ողջունեց փառատոնի բոլոր մասնակիցներին, որից հետո միջհամայնքային փառատոնին ակտիվ մասնակցության, պարային արվեստը զարգացնելու, նոր և հետաքրքիր պարացանքով հանդես գալու համար շնորհակալագրեր հանձնվեցին խմբերի ղեկավարներին։ Սարգիս Գոքորյան, Աշիկ Հարությունյան, Ստեփանավան Նյուս։ Սիրո գործակիցը Ստեփանավանում և Տաշիրում, սա բացառիկ հնարավորություն է մի լավ զվարճանալու, տեսանյութն է պատմում։ Սիրո գործակիցը լորյում է, նոյեմբերի 19-ին Ստեփանավանի մշակույթի տան է, իսկ նոյեմբերի 20-ին Տաշիրի մշակույթի պալատում տեղի կունենա Սիրո գործակից ֆիլմի պրեմիերան։ Կատակերգական ֆիլմը բոլորից քաչ հայտնի Սուպերմամա և Ալաբալանիցա ֆիլմերի ստեղծագործական թիմի հերթական աշխատանքն է։ Մեկ տարի տևած գործունեության արդյունքը կներկայացվի հանդիսատեսի դատին։ Դժվար էր այս անգամ, շատ ավելի դժվար, քան Սուպերմամա ֆիլմի ժամանակ, քանի որ փորձել ենք մեկ աստիճանով սանդղակը բարձրացնել որակի, դա ստացել ենք նրանով, որ առաջին հերթին բնականաբար բյուջեն է մեծացվել, մարդկային ռեսուրսները, այսինքն շատ ավելի մարդ են աշխատել այս ֆիլմում, դերասանական կազմն է շատ ավելի ընդլայնված եղել և նկարահանումների գեոգրաֆիան, աշխարհագրությունը։ Սիրո գործակիցը ռոմանտիկ կատագերգություն է, որն ունի սպորտային ուղղվածություն։ Ֆիլմի գլխավոր իրադարձությունները տեղի են ունենում մրցաշարի ընթացքում։ Լայն աշխարհագրություն ունեցող ֆիլմի գլխավոր ասելիքն այն է, որ դժվար իրավիճակներից կարելի է դուրս գալ նաև ազնիվ ճանապարհով և չկորցնել մարդկային տեսակը։ Անի Հարությունյան, Մոլորակ։ Այսքանը սպասվող եղանակի մասին տեղեկություններ կարճատև դադարից հետո կներկայացնի Անի Մարուկյանը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում ամենայն բարի կցտեսություն։Անվճար տեղեկատվություն Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի 20,000 կազմակերպությունների և պետական կառույցների մասին։ Սփյուռ տեղեկատու 51 99 99, անհրաժեշտ տեղեկատվություն օրվա ցանկացած պահին 51 99 99։ Eva Dent ստոմատոլոգիական կլինիկա, բարձրակարգ սպասարկում, իդեալական հիգենիկ պայմաններ, փորձառու, բարձր որակավորում ունեցող բժշկական անձնակազմ, գործում է ծառայությունների լիարժեք փաթեթ, իմպլանտների տեղադրում, կերամիկական և մետաղական բրեկետների տեղադրում, պրոթեզավորում, ատամների կոսմետիկ բուժում, սպիտակեցում, փայլեցում։ Ուշադրություն, փոքրիկ այցելուների համար ունենք հետաքրքիր մանկական բուժսենյակ, որը կհեշտացնի ձեր երեխայի այցն ատամնաբուժարան։ Eva Dent, ձեր գեղեցիկ ժպիտը մեր այցեքարտն է։
Շուրջ 10 տարի առաջ 68 ուսանողի համար իր դռները բացեց Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։ Այժմ բարձրագույն մասնագիտական կրթություն է ստանում 500 ուսանող։ Տնօրինության մշտական ուշադրության կենտրոնում են ուսումնական բազայի հզորացումն ու կրթության որակի բարելավումը։ Բարեկարգվում է ուսումնական մասնաշենքը։ Մասնաճյուղում գործում են անասնաբուժասանիտարական փորձաքննության, սննդի անվտանգության, գեոդեզիայի, գյուղմեքենաների և սարքավորումների, ավտոմոբիլների և տրակտորների, մեքենաների մասերի, ֆիզիկայի և էլեկտրոտեխնիկայի, հողային հետազոտությունների և այլ լաբորատորիաներ ու կաբինետներ։ Ժամանակակից տեխնիկական միջոցներով հագեցած կոնֆերանս դահլիճը հնարավորություն է տալիս լիարժեք խորհրդատվություն անցկացնելու համար։ Ագրոտուրիզմի զարգացման բնագավառում մասնավորապես տուրօպերատորների և շահագրգիռ ֆերմերների վերապատրաստման գործընթացում Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը սրտորեն համագործակցում է Լոռու մարզպետարանի և Ֆրանսիայի ՊԱԿ-ի այն խորհրդի հետ։ Լյուքս և տեխնոլայն խանութները միավորվելով առաջարկում են առավել շահավետ պայմաններ։ Բումակթիա, գնելով համակարգիչն ընդամենը 190,000 դրամով կստանաք համակարգչային աքսեսուարներ, սեղան, Wi-Fi ռոտեր, պլանշետ կամ հեռախոս, շտապեք։ Եվս մեկ աննախադեպ առաջարկ, բջջային հեռախոսները և շատ այլ առաջարկվող տեսականին կարող եք գնել ինքնարժեքով, իսկ ապարիքն առավել հարմարավետ պայմաններով։ Լյուքս և տեխնոլայն, հասցեն, բոլորիս է ծանոթ, քաղաք Վանաձոր, Տիգրան Մեծի 28։ Լյուքս մասնագիտացված խնուցրա, խնայեք ձեր ժամանակը։ Բարև ձեզ։ Եղանակի տեսության աջակիցներն են Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը, տեխնոլայն և լյուքս էլեկտրոտեխնիկայի խանութսրահների ցանցը, ինչպես նաև Eva Dent ստոմատոլոգիական կլինիկան։ Այժմ եղանակի մասին։ Լոռու մարզում նոյեմբերի 18-ին 8-ի միջին ջերմաստիճանը կանխատեսվում է մինչև 7 աստիճան տաքություն։ Այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների գիշերային և ցերեկային ժամերին։ Տաշիրում գիշերը 3 աստիճան ցրտից մինչև 4 աստիճան տաքություն։ Ալավերդիում գիշերային ժամերին կանխատեսվում է 2 ցերեկը մինչև 7, Սպիտակում 0-ից մինչև 7 աստիճան տաքություն, Ստեփանավանում գիշերային ժամերին կդիտվի 1 ցերեկը կբարձրանա մինչև 8, Վանաձորում գիշերը սպասվում է 2 ցերեկը մինչև 9, իսկ համարյա քաղաքում գիշերը կդիտվի 2 ցերեկը մինչև 11 աստիճան տաքություն։ Հանրապետության տարածքում նոյեմբերի 18-ին Սյունիքում և Արցախում սպասվում են տեղումներ։ 19-ից 22-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Քամին հյուսիսարևմտյանը 3-ից 8 մետր վարկյան արագությամբ։ 8-ի ջերմաստիճանը 18-ին կնվազի 2-ից 3 աստիճանով, 19-ից 22-ի ցերեկը կբարձրանա 3-ից 4 աստիճանով։ Երևանում նոյեմբերի 18-ից 22-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Վրաստանի ենթակառուցվածքների նախարարության ճանապարհային դեպարտամենտից Հայաստանի Հանրապետության տրանսպորտի և կապի նախարարությանն տեղեկացնում է, որ նոյեմբերի 18-ին ժամը 07:00-ի դրությամբ ուժեղ ձյան և ձնահոսքի վտանգի պատճառով Ստեփան Ծմինդալարս ավտոճանապարհը երկու կողմանի փակ է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար։ Իրավիճակի փոփոխության դեպքում կտրվի լրացուցիչ տեղեկություն։ Տեղումներ կան ձյան տեսքով նաև Ջերմուկում, Սարավանում, Մեղրիում, Տիգրանաշենի և Վարդենյաց լեռնա անցքում, նաև Հայոց ձորի մարզի Ջերմուկ քաղաքում և նաև Արագածոտնի մարզի Արագած գյուղում։ Տարածքային կառավարման և արտակարգ իրավիճակների նախարարությունը վարորդներին խորհուրդ է տալիս վերահիշյալ ճանապարհներով երթևեկել միայն խիստ անհրաժեշտության դեպքում միայն ձմեռային անվադողերով։ Եղանակի մասին այսօր այսքանը։ Մնացեք բարիով, ցտեսություն։